Ասկերանի շրջանի աստղաշեն գյուղն իմացողների մոտ անմիջապես ասոցացվում է քարացած աստղերի հետ, իսկ չիմացողների մոտ հավանաբար հարցեր առաջացնում։ Առհասարակ տարածքն այս հարուստ է ծովային բրածո մնացորդներով, որոնք լավ են պահպանվել ժայռապարների շերտադարձ մակերեսներին, սակայն ինչ մնացորդներ են, ինչպես են հայտնվել, արդյոք բոլորին է հայտնի, որ շատ հեռավոր անցյալում միլիոնավոր տարիներ առաջ տարածքն այս ջրի տակ էր։ Մեզոզոյան ժամանակաշրջանում դեռևս Ալպ-Հիմալայան գոտում, այսինքն Պորտուգալիայից սկսած մինչև Ֆիլիպիններ, այդ տարածքում իհարկե նեղ գոտիով գործում էր մի գեոսինկլինալ ծովային ավազան, որը ժամանակի ընթացքում իջել է, լայնացել է և լցվել է ջրով և վերածվել մի օվկիանոսի, որին կոչել են Տեթիս։ Ներկայումս էլ կա տեղամասեր, օրինակ մինչև Կովկաս ընկած տեղամասը, Պորտուգալիայից եվրոպական այդ հատվածը գտնում է զարգացման երկրորդ փուլում։ Այսինքն մենք հանդիպում ենք և ճկվածներ, և բարձրացումներ։ Բարձրացումները դրանք ցամաքային տարածքներն են, ներկայիս հենց Կովկաս, Փոքր Ասիա, Բալկանյան թերակղզին, Ապենինյան թերակղզին, Պիրինեյան թերակղզին, դա երկար պատմությունը, ասենք որ մեր տարածքը մեզոզոյան ժամանակաշրջանում տրիասի վերջում ինքը եղել է տարածքը օվկիանոսային, բայց որոշ տեղեր արդեն սկսել են բարձանալ։ Մեր գիտեք հիմա արևմտյան հատվածում Ղարաբաղի Արցախի լեռնաշղթանը, Արցախի լեռնաշթայի առանձին գագաթներ բարձացել են, առաջացել են կղզիներ։ Եվ այդ պրոցեսը շարունակվել է, և հատկապես բուրն է արտահայտվել երբ յուրայի ժամանակաշրջանում, նաև այնուհետև եկել է Կավճի ժամանակաշրջան, հետո Կայնեզոյան ժամանակաշրջանում, այդպես այդ բարձրացումները տեղի ունեցել։ Եվ այդ բարձրացման արդյունքում ուրեմն ամբողջովին վերածվել ինչի՞ ցամաքի է վերածվել մեր տարածքը, և ասենք բարձրացման ընթացքում օվկիանոսը արդեն սկսել է ինչ անել, հետ քաշվել, և դրա փոխարեն ուրեմն ցամաքը սկսել է բարձրանալ։ Իսկ հետ քաշվելում կան ուրեմն գոգավորություններ, կան էլ բարձրություններ, այդ գոգավորությունները մնացել են որպես ջրային ավազաններ։ Եվ տեսեք, եթե ժամանակին եղել են հզոր կենդանիներ, խոշոր կենդանիներ են եղել ծովային, օվկիանոսի հետ քաշվելու հետևանքով տարածքը, եթե փոքրացել է, կենդանիները իրա հետ ինչ են արել, փոքրացել են արդեն մանր կենդանիներ, որոնք հետագայում ուրեմն ենթարկվել են, այսինքն չեն դիմացել ու մահացել են, ու այդ մահացած կենդանիների բրածո մնացորդները ուրեմն կուտակվել են և հետագայում ծածկվել են ուրեմն ցամաքային նստվածներով։ Այնինչ սովոր են կոչել ծովային աստղեր, պարզվում է այդքան էլ այդպես չէ։ Ծովային է, այո, բայց ոչ թե աստղ, այլ ծովաշուշան, ու պարզվում է նաև, որ ծաղկի անվամբ այս բրածոն ամենևին էլ բույս չէ։ Արտաքին տեսքով հիշեցնում է շուշան ծաղիկին, բայց ինքը բույս չէ, ինքը կենդանի օրգանիզմ է, որը շատ նման է ուրեմն մի ոտանի, այսպես բույսը ոնց որ ցողունն է, արմատները և նրա վրա կոկոնն է կամ պսակը, և նա բացվում էր, շարժում չէր, շատ պասիվ կենդանի է եղել, և սպասում էր վերևից ինչ-որ մահացած կենդանիների մնացորդներ կամ մանրագույն կենդանիներ, եթե մոտեցել են, ինքը կարողացել է դրանցով սնվել, իր գոյությունը այդպես է պաշտպանել։ Ժամանակի ընթացքում ասացինք, որ ինքը փոքրացավ, պայմանները փոխվեցին, և հնարավոր է, որ տեղի ունեցել նաև կատաստրոֆա, դրանից հետո արդեն բուսականությունը վերացան և սկսեցին արդեն ձևավորվել նոր ծածկասերմեր, որը մայր մենք տեսնում ենք։ Մի խոսքով, այդ կենդանական աշխարհը սկսեց արդեն ոչնչանալ, և տեսեք, այս պայմաններում սրանք, այս կենդանական աշխարհի ներկայացուցիչները չեն դիմանում, նրանք չպետք է թողնային բրածոնել, բայց քանի որ ինչ-որ մի աղետի պատճառով միանգամից անմիջապես ծածկվել է, կամ նստվածքակտակման պրոցեսն ա եղել, այդ ծովային նստվածքների կտակման պրոցեսը, կամ էլ թե չէ, ինչ-որ մի աղետ ա եղել, որ եկել է նստվածքները փակել, և պայմաններ ստացել, որտեղ հերմետիկ լինի և ոչ մի օրգանական մնացորդներ չեն թափանցել և չեն սնվել դրանցով։ Այդ զանգվածը, որ ինքը ծածկել է, փաստորեն դրանք էլ ջրի մեջ շուտ լուծվող են։ Եվ նույնիսկ աստղասենչները ասում են, անձրևից հետո բանա հեղեղ առաջանում ու աստղերը մնում են։ Կարծես թե անձրևն են բերել, այդ աստղերը երկինքից են բերել, իջեցրել ստեր։ Այսպես ուրեմն լեգենդա հյուսված երևի։ Արցախի տարածքը հարուստ է բրածոներով ու ոչ միայն ծովաշուշաներով։ Հենց աստղաշենի տարածքում էլ հանդիպում ենք այլ բրածոների, պարզապես ուշադրություն գրավել են աստղերը։ Յուրի Առաքելյանը, ով մասնագիտացվել է գեոմորֆոլոգիայի բնագավառում, բավականին տեղեկացված է մեր տարածքի բրածոների մասին ու պարզվում է. Ղարաբաղում տեսականին շատ մեծ է, նույնիսկ այստեղ միայն աստղերի մասին եմ մտածում, բայց այստեղ կան նաև ուրիշ տեսակներ, կան նոմունիտներ, ֆորամինաֆերների տեսակներ են դրանք։ Հատուկ են տարերում ճիշտ է, բայց ուրեմն ապացուցում է, որ այստեղ կան գաստրոպոդներ, և կան խեցիներ, և կան նույնիսկ բրածո մնացորդներից նաև ոզնիների մնացորդներ։ Փոքր քիրսից մինչև հարավ գյուղը բավական լայնությամբ մենք կարող ենք Շուշիի կիրճով, Քրասնի, Կարմիր գյուղ այդ հատվածներով, լեռաները ստորոտով, մինչև հարավի մարմարի հանքերը, նաև ուրեմն դեպի Սզնեք գյուղը հայտնաբերված են բավականին մեծ քանակությամբ ամոնիտներ։
գլխոտաններն էլի փապկամորթների տեսակներ են, գլխոտաններ են, որոնց տեսակներ, որոնք ապրել են մոտավորապես 150 միլիոն տարի առաջ։ Անկախ Արցախում բրածոնների ուսումնասիրության առաջին փորձը կատարվել է 2013 թվականի աշնանը հենց Աստխաշենում, Ազոխի քարանձավի հնագիտական աշավախմբի կողմից, բայց դա չի կարող համապարփակ պատկերացում տալ ուսումնասիրության համար դեռ շատ մեծ դաշտ կա։ Ու այն, ինչ կասեմ հիմա, շատերին հեքիաթ կթվա կամ գուցե չհավատան, բայց փաստերը հուշում են, որ հեռավոր ու բարի ժամանակներում մեր տարածաշրջանում նաև փղի տեսակ էր ապրում։ Մամուտի դեպի փիղ անցման, ուրեմն կենթանու տեսակի, որը կոչվում են նաև ուրեմն խազարական փիղ, անվանում են նաև տափաստանային փիղ, դրա ուրեմն ատամը հայտնաբերված է։ Սովետականություն քարտեզագրություն շատ վատ վիճակում էր։ Քարտեզագրված չէ տարածքը, երկրաբանական ուսումնասիրությունները, ֆիզիկա-աշխարհագրական պայմանների ուսումնասիրությունը կատարված չէր գրեթե։ Դրանից հետո ամբողջ Սովետում մեկ որոշեցին ուրեմն ուսումնասիրություններ կատարել եւ այստեղ բավական մեծ գործ են կատարել նաեւ երկրաբանները։ Փորձեցինք ինքներս գտնել այդ աստղերը։ Պարոն Արաքելյանը մեզ նախապատրաստում էր, քանի որ գնալով քչանում են, դժվար կլինի գտնել, բայց դժվարը առաջինը նկատելն էր։ Հետո սկսեցին գտնվել եւ ծովաշուշաններ, եւ խեցի, եւ նումուլիտներ։ Մի խոսքով գտանք 150 միլիոն տարի առաջ ապրող կենդանի օրգանիզմներին։ Սրանք ծովաշուշաններն են, գոյություն ունեն նաեւ նումուլիտներ, սրանք փոքր են, միջով ամենախոշորներ, գիգանտներ միջով 10-15 մմ մեծությամբ են ունենում։ Սրանք գաստրոպոդներ են, Աստխաշենում բուդեր են ասում, հավի բուդերի նմանա, հազվագյուտ են այդ նումուլիտները եւ սրանք այս տարածքում բավական հազվագյուտ են։ Կան նաեւ այս օղակաձև ձևեր, որոնք հիշեցնում են ծովային ոզնու բերանին։ Աստխաշենի աստղերը գրավում են ոչ միայն արցախցիներիս, այցելուներին, այլ նաեւ հատուկ մասնագետներին, ոսկերիչներին, ովքեր աստղերն այս օգտագործում են ոսկերչական ասպարեզում, ստանալով գեղեցիկ ու հետաքրքիր զարդեր։ Ինչպես հավաստում են մասնագետները, այս աստղերը ծովաշուշանները աշխարհում հազվագյուտ են հանդիպում, քանի որ դիմացկուն չեն եւ բաց երկնքի տակ շուտ ոչնչանում են, ու քանի որ նորը չի ձևավորվում, ապա դրանց քանակը նաեւ սահմանափակ է։